Երկրորդ աշխատանքային այցով Սյունիքի մարզում էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանի ուղեկցությամբ նախարարն այցելեց սահմանամերձ գոտիներ ու ցանոթացավ դիրքերում տարվող պաշտպանական գործողություններին։ Այցի հաջորդ օրը, հունիսի 20-ին, պաշտպանության նախարարը մասնակցեց առաջին բանակային կորպուսի կազմավորման 18-րդ տարեդարձին նվիրված միջոցառմանը։ Ողջունձ։ Ողջույն բանակային։ Առաջին բանակային կորպուսի ողջ անձնակազմը շնորհավորում եմ կազմավորման 18-րդ տարեդարձի արդիվ։ Ուրա! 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 Առաջին բանակային կորպուսի հրամանատար գնդապետ Տիգրան Փարվանյանը հյուրերին ներկայացրեց կորպուսի մարտական ուղին։ Զինված ուժերի ծագումը կապված է հասարակությունը դասակարգերի բաժանվելու և պետության առաջացման հետ։ Յուրաքանչյուր երկրի զարգացումը սպառազինումը պայմանավորված է տվյալ երկրի սոցիալ-տնտեսական պայմաններով։ Ժամանակի անհետաձգելի պահանջով կազմավորվեց նաև Հայաստանի պետության զինված ուժերը, հայոց բանակը։ Բանակը ծնվեց մեր ազգային արժանապատվությունից, հայրենասիրությունից, ցավից, սիրոց, ըմբոստությունից, ազատ ապրելու մեր կամքից, մեր հողն ու տունը սեփական կյանքով ու արյան պաշտպանելու պատրաստակամությունից։ Մեր բանակը կայացավ առաջին հերթին շնորհիվ հայ ժողովրդի մեծագույն զոհողությունների, մեր մայրերյան սպառ համբերության, նրանց զավակների, մեր ընկերների, եղբայրների կյանքի, արյան քաջությունների գնով և վերջապես զինված ուժերի բոլոր հրամանատարների, զինվորների վճռական կամքի և մեծ հայրենության գնով։ Հայկական նորական բանակը փառք ու պատվով դուրս եկավ դաժան փորձությունից, իր կենսագրության առաջին էջերը պսակեց երևելի հաղթանակներով և ապացուցեց, որ արժանի է տարածը շրջանի ամենամարտունակ բանակը կոչվելու։ Հայ ժողովուրդը կենաց ու մահու կռվի ելավ սեփական հողի վրա ազատ ու ինքնիշխան ապրելու իրավունքը նվաճելու վճռականությամբ ու հաղթեց։ Հայ զինվորը հայրենիքի փրկության զոհասեղանին դրեց ամենաթանկը, կյանքը ու անդառնալիորեն հավաստեց սեփական երկրում տեր ու տիրական լինելու, սեփական երկրի սահմանները անխախտ պահելու իր անբեկանելի ուժն ու անվիճարկելի ունակությունները։ Մեզ պարտադրված դաժան պատերազմում ունեցան նաև ցավալի կորուստներ, զոհվեցին բազում քաջորդիներ, որոնք չխնայեցին իրենց կյանքն ու արյունը հանուն մեր հայրենիքի ազատության, հանուն մեր ժողովրդի բարեկեցության։ Բայց անկոտրում էր հայի ոգին, այն ոգին, որը չնամիներին հաղթել էր ավարայրում, Սարդարապատում, բազում այլ ճակատամարտերում և փոխանցվելով սերնդեսերում հասել մեր օրերին։ Բանակը աճեց, զորացավ որ օրի, հայոց առասպելների լուսազուների պես շտկեց մեջքը, պրկեց բազուկը, դարձավ ուժ ու հպարտություն։ Եվ այդ իրողությամբ 1926 թվականի հունիսի 20-ին կազմավորվեց առաջին բանակային կորպուսը, կորպուս, որը ունի անցած մարտական փառավոր ուղի, անուն և փառք։ Կորպուսը անցել է վերակազմավորման մի ամբողջ ճանապարհ և հասել ներկայիս մակարդակին նրա ստորաբաժանումներով։ Ճիշտ գնահատելով մեր անցած ուղին, մենք ամենայն պատասխանատվությամբ գիտակցում ենք, որ առկա նշանակալի իրողություններն ամենևին հաղթարշավ ու վերշակետ չեն։ Մեզ պարտադրված պատերազմի փորձությունը հաղթահարելուց հետո ոչ պակաս կարևոր է նաև խաղաղության պահպանման փորձությունը, որը, հավատացնում եմ, ձեզ նույնպես պատով ենք կատարում։ Օրը հիշարժան է, պատվաբեր, պարտավորեցնող առաջին բանակային կորպուսը 18 տարեկան է։ Պատահական չէ, որ բանակային կորպուսը կազմավորվեց Սյունաց դեռնաշխարհում, կազմավորվեց ու կայացավ։ Կայացավ, քանի որ տարածաշրջանը հերոսանալու, հերոսացնելու մեծ ընդունակություն ունի։ Խոսքերից ճշմարտությունն են հաստատում տարբեր ժամանակների պատերազմների հերոսները, և դա նպաստեց, որ մեր զորամասեր անցնելով պատերազմի գոհով հրով թրծվեցին ու հզորացան։ Այդ եվակային բոլորովին վերջերս Հայաստանի Հանրապետության նախագահի գլխավոր ռազմական տերության մանրակրկիտ ստուգումների արդյունքները։ Բանակային կորպուսը մարտունակ է և ունակ է կատարելու ցանկացած մարտական առաջադրանք։
սիրելի զինակիցներ, դա բոլորիս միասնական աշխատանքի արդյունքն է։ Շնորհակալություն ձեզ, ձեր կամքի, պատվի, անկոտրում ուժի համար։ Առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտնում բանակային կորպուսի առաջին հրամանատար Վարդան Մամիկյանի իշխանշանակի, Հայաստան Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի մարտական խաչ երկրորդ աշտանի ասպետ գեներալ գնդապետ Յուրի Գրիգորի Խաչատուրովին։ Շնորհավորում եմ բանակային կորպուսի ղեկավարած Արցախի հերոս, Հայաստան Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ առաջին աշտանի ասպետ գեներալ լեյտենանտ Մանվել Սեկտորի Գրիգորյանին, մարտական խաչ երկրորդ աշտանի ասպետ գեներալ մայոր Լևոն Խաչիկի Երանոսյանին, մարտական խաչ երկրորդ աշտանի ասպետ գեներալ լեյտենանտ Արշալու Զավենի Փայտյանին, մարտական խաչ երկրորդ աշտանի ասպետ գեներալ լեյտենանտ Գարեգին Աշոտի Գաբրելյանին, Վարդան Մամիկոյան իշխանշանակիր գեներալ մայոր Պողոս Լևոյի Պողոսյանին, մարտական խաչ առաջին աշտանի ասպետ գեներալ մայոր Կամո Աբգարյա Ղաջանյանին։ Զբաղեցնելով բանակային կորպուս հրամանատարի պաշտոնը, հասկանում եմ, որ որքան պատվաբեր է, շատ ավելի անգամ պարտավորեցնող։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհավորում եմ նաև 557 առանձին տանկային գումարտակի կազմավորման առիթով, բոլորիս շնորհավորում եմ նաև 2-րդ բանակային կորպուսի կազմավորման, 3-րդ բանակային կորպուսի կազմավորման տոնի օրվա կապակցությամբ նույնպես։ Այսօր լրանում է նաև Սովետական Միության հերոս Հունան Ավետիսյանի ծննդյան 100-ամյակը, ինչի կապակցությամբ ևս շնորհավորում եմ բոլորիս։ Սիրելի զինվորներ, խոսքս ուղղում եմ ձեզ, եղեք կամքով ամուր, առնական, ծյունած դեռների նման վեհ ու խրող, լինենք հզոր և անկոտրում, ինչպես մեր նախնիները, եթե հարկ լինի, պետք է կատարենք այն, ինչ պատվիրել են մեզ դարերի վեր։ Պատերազմենք և անձը զոհենք հանուն հայոց աշխարհի, ինչպես մեր քաջ նախնիներն են այս աշխարհում սիրահուժար զորաբերել իրենց կյանքը։ Հարգելի հյուրեր, ոչինչ չի մոռացվել և չի կարող մոռացվել։ Մենք շարունակողներն ենք այն սրբազան գործի, որ ավանդել են մեզ մեր եղբայրներն ու քույրերը։ Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանը շնորհավորեց գնդի տարեդարձը և 30 հեռուստացույց նվիրեց կորպուսին։ Այսօրվա առիթը իրավի ուրախալի է։ Նախնիկ չէ, որ սյունեցիների մոտ պետության ու բանակի հանդեպ կա, եթե կուզեք, նախանձելի հավատարմություն։ Պատմության ողջ ընթացքում սյունեցին եղել է հայրենիքի նվիրյալ, հարկ եղած դեպքում զենք է բռնել, իսկ խաղաղ շրջանում չնացրել իր բնորանը ու նպաստել պետության հզորացմանը։ Սյունեցին այս սկզբունքի չի շեղվել նաև անկախության տարիներին ու հատկապես արցախյան պատերազմի ընթացքում։ Մեր պետականության երաշխավորը բանակի աջակիցն ենք նաև այսօր և բնական է, որ բանակային առաջին կորպուսի թույլ տվեք ասել ծննդյան օրը նշում ենք հպարտությամբ։ Սոցիալական վիճակը որքան է դժվար լինի, սիրելի զինվորական է, հավատացնում եմ, որ սյունեցիները իդեմս մարզային իշխանության ին հնարավորությունների սահմաններում լինելու է ձեր կողքին։ Պարոն նախարար, վստահեցնում եմ, որ Պաշտպանության նախարարության ու մարզպետարանի համատեղ թե միջնաժամկետ, թե երկարաժամկետ ծրագրերի մեր բաժինը կյանքի են կոչելու։ Այսօր նաև առիթ է, որ խաղաղ կյանքով ապրող քաղաքացին զգա իր բանակի զորությունը, մարտունակությունը և անվարան շարունակիչ են ասել հայրենի օջախը։ Զորհանդեսը նաև լավագույն ռազմահայրենասիրական դաստ է մատաղ սերնդի համար։ Խորհուրդ կա այս ամենի մեջ ու վստահ եմ ոչ պատահական։ Սիրելի զինվորականներ, հարգարժան պարոն Փարվարյան, շնորհավորում եմ կորպուսի ձևավորման տարեդարձի կապակցությամբ։ Բոլորի ծառայության ընթացքում մաղթում եմ այնպիսի հաղթանակներ ու ձեռքբերումներ, որ խաղաղությունը չխաթարի ու հարատևի։ Բարի ու անվտանգ ծառայություն զինվորական բարեկամներ։ Երկրապահ կամավորականների միության նախագահ Մանվել Գրիգորյանի շնորհավորական ուղերձն ընդերցեց երկրապահ կամավորական Հակոբ Հակոբյանը։ Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորականների միության, Հանրապետության բոլոր երկրապահ կամավորականների, 5-րդ բրիգադի մարտիկների, երիտասարդ ու պատանի երկրապահ կամավորականների և անձամբ իմ անունից շնորհավորում եմ ձեզ առաջին բանակային կորպուսի կազմավորման 18-րդ տարեդարձի արդիվ։ Հարգելի սպաներ, սիրելի զինվորներ, զինադադարից անմիջապես հետո կազմավորված առաջին զինվորական կորպուսի ակումբներում երկրապահ կամավորականությունն է։ Երկրապահ կամավորականության հիմքի վրա կազմավորված լեգենդար 5-րդ բրիգադը, ավարտելով իր ռազմական առաքելությունը, զինադադարից հետո տեղափոխվեց Լեռնահայաստան և վերակազմավորվեց բանակային կորպուսի։ Դուք, որ այսօր ծառայում եք առաջին բանակային կորպուսի շարքերում, կատարում եք հայ ժողովրդի պատգամը, հայոց մեծերի պատգամները, ովքեր առանձնահատուկ կարևորություն են տվել մեր հայրենիքի այս հատվածին։ Զորահանդեսին իր օրհնությունն էր բերել նաև Սյունյաց թեմի առաջնորդական տեղապահ Տեր Մակար Վարդապետ Հակոբյանը։ Սյունիքում զորքը շատ գեղեցիկ է նայվում իր լեռների պես։
Եվ Սյունիքը տարերի ընթացքում չի եղել մի պա, որ իր զենքը դնի վայր և իր հայրենիքը ազդի թշնամուն։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետության սահմանները կարծես թե մնացել է միայն պատմական Սյունիքը, մնացած մասը գտնվում են գերության մեջ։ Եվ մենք վստահ ենք, որ այդ նույն Սյունիքը զարթնելով իր հայոց բանակետ միասին մեկ օր հետ կբերի այն կորցրածը, որ մեր պապերը թողել են թշնամուն։ Եվ ամեն օր մենք պետք է աղոթք անենք և Աստծուն խնդրենք, որ մեր զորքին Աստված օրհնի և իր աչի հովան ու ներքո պահպանի։ Դա կլինի առաջին, դա կլինի չորրորդ կամ հինգերորդ կորպուս, մեզ համար տարբերություն չկա, հայ ժողովրդի համար տարբերություն չկա, դա հայ ժողովրդի և հայ պետականության հոգին է։ Եթե մենք հիվանդանանք, ապա հոգին կվնասենք, բայց պետք է մենք առողջ լինենք, որ մեր հոգին, մեր բանակը լինի շատ հզոր, առողջ և մեր սահմանների և մեր ժողովրդի անդորը ապահովի խաղաղ երկինքի տակ։ Ինչպես որ Ղևոնդ երեսն էր հայոց զորքի առջևով քայլում և օրհնում, կամ ինչպես որ Ներսես մեծ հայրապետը իր ձեռքերը վեր բարձրած օրհնում էր և Ձիրավի ճակատամարտում հայոց զորքը տանում էր իր հաղթանակը, այդ նույն օրինակով և այդ նույն խորհրդով ուզում եմ օրհնել մեր հայոց զորքին և իմ օրհնությունը բաշխել ամեն մեկին, որ մեր զորքը լինի հզոր, Սյունիքի պես, մեր զորքը լինի միշտ հաղթող և առաջադեմ։ Եվ Ասն Խաչի քո պատվականի, Տերընկար զաղաչանս մեր և կեցոզ մեզ, Սուրբ Տաճի վսաղաչես ծուկս տեր, զիսով ափրկեցերս մեզի մեղած, և կեցուս ձեր շնորհիվ ողորմության յուրը, ամենակալ Տեր Աստված մեր կեցո և ողորմյա, պահպանիչ և ույս ավատացելոս Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա և օրհնյա, զազգս Այոց, ըստ զորս և զորավարս, ընդհովանյավ Սուրբ և պատվական Խաչի վտքովի խաղաղութիա, հրկյա ազատիա հերևելի և աներևույն թշնամուին, արժանավորիա գողության փառավորել, ըսկեզ ընդհոր և ընդհոգույն սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Պաշտպանության նախարարը ևս ձեռնույն այն չէր այցելել։ Մի խումբ զինծառայողներ պարգևատրվեցին պատվոգրերով, խորհրդանշական նվերներով ու մեդալներով, իսկ կորպուսի հրամանատարը զենքով։ Կորպուսին հանձնվեց նաև հրամանատարական դրոշ՝ «Շտանդարտ»։ Ձերքի ժամացույցով 6369 զորամասի 4-րդ հրատվային գումարտակի հրամանատարի տիկուն գծով տեղակալ մայոր Պաշտպանության նախարարության ողջ անձնակազմի և անձամբ իմ անունից ողջունել մեզ բոլորիս և շնորհավորել բանակային կորպուսի կազմավորման 18-րդ տարեդարձի կապակցությամբ։ Իմ համար մեծ պատիվ է գտնվել այսօր Սյունյաց աշխարհում և շնորհավորել մեզ բոլորիս մի համաժողովրդական տոնի արդիվ և ավանդույթ դարձած այս միջոցառումները, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի տարբեր կառույցներ տոնում են մեր ժողովրդի հետ միասին, սա խորհրդանիշ է նրա, որ հայոց բանակը ծնվել է մեր ժողովրդի ծոցից և այսօր էլ ժողովրդի հետ միասին, ժողովրդի աջակցությամբ այն զարգանում, կատարելագործում և ամրանում է երաշխիք դառնալով հայ ժողովրդի անվտանգության ապահովման։ Առաջին բանակային կորպուսը փառավոր ճանապարհ է անցել։ Այդ փառավոր ճանապարհը սկսվել է Ղարաբաղյան շարժմամբ, այնուհետև Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանությամբ և ամրացել Արցախյան գոյապայքարի ընթացքում, ցույց տալով, որ հայ ժողովուրդը այսօր ի վիճակի է իր արժանապատվությունը պաշտպանել և իր դիմացկունությամբ, տոկունությամբ նա կարողացել է ոչ միայն ապահովել Սյունյաց աշխարհի անվտանգությունը, այլ նաև միջանցք ապահովել և նաև թիկունք հանդիսանալ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համար։ Դրա մասին են խոսում այն բազմաթիվ կազմավորված ջոկատները, որոնք որ պայքարել են և Սյունիքում, պայքարել են և Արցախյան գոյապայքարի ընթացքում
Արցախի տարբեր հատվածներում եւ իրենց մասնակցությամբ հաղթանակներ տոնել։ Ասել է թե մենք կարողացել ենք Արցախյան գոյապայքարի ընթացքում եւ ազատագրական շարժման ժամանակ միասնական ջանքերով տանել հաղթանակի։ Անկասկած ամենամեծ ծանրաբեռնվածությունը ընկած է եղել Արցախի եւ նաեւ Հայաստանի Հանրապետության սահմանամերձ բնակավայրերի վրա եւ դրա ուրույն տեղը եւ ուրույն դերակատարությունը ունեցել է Սյունյաց աշխարհի շարժումը, Սյունյաց աշխարհում ձևավորված կամավորական ջոկատների ներգործությունը, որոնց հենքի վրա էլ ձևավորվել է հայկական բանակը։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունը եւ խորին երախտագիտությունը հայտնել այստեղ կանգնած մեր բոլոր մարտական ընկերներին, ովքեր եւ բանակի շարքերում են եւ այնուհետեւ բանակից ծառայությունից հետո իրենց գործունեությունն են ծավալում մեր քաղաքացիական գործունեության տարբեր ոլորտներում։ Մեր բոլոր այն մարտական ընկերներին, ովքեր որ վիրավորվել կամ իրենց կյանքն են տվել այսօրվա մեր ժողովրդի խաղաղ արարման համար, անկասկած առաջին բանակային զորամիավորումը այսօր էլ օրստորե կատարելագործվում է եւ առօրյա մարտական պատրաստության ընթացքը, մարտական պատրաստականության բոլոր միջոցառումները եւ նաեւ հանկարծակի ստուգումները եւ Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից պլանավորված գլխավոր ռազմական տեսչության ստուգումները ցույց են տալիս, որ բանակային զորամիավորումը բարձր դիրքերում է եւ օրստորե զարգացնում է թե անհատի մարտական վարպետությունը, նրանց գիտելիքները, նրանց հմտություններն ու ունակությունները, թե ստորաբաժանումների ներդաշնակվածության, դաշտային վարժվածության աստիճանը։ Բանակային զորամիավորումը հանդիսանալով որպես պահեստային զորամիավորում, այսօր ոչ միայն կանգնած է պատրաստ, ցանկացած եւ պաշտպանական եւ նաեւ կանխարգելիչ եւ հակահարձակողական գործողություններ իրականացնելու, այլև նաեւ իր մասնակցությունն է ունենում մարտական հերթապահության ընթացքում, աջակցելով հարևան մարտական հերթապահությունը իրականացնող զորամիավորումներին։ Ասել է թե նրանց առօրյա գործունեության ձեռք բերված թե տեսական թե գործնական գիտելիքները ամրանում են մարտական հերթապահությունը մեր սահմանների պաշտպանության, եւ դա է նաեւ աջակից այն հանգամանքը, որ այս տարածաշրջանում մենք օրստորե ամրացնում ենք նաեւ մեր դիրքերը, օրստորե ամրացնում ենք մեր սահմանները, զինծառայողները կանգնած սահմաններում օրստորե ավելի անվտանգ եւ ավելի ինժեներական առումով բարձր հիմքերի վրա են դնում մեր ինժեներական սարքավորումները առաջին գծի։ Բանակային զորամիավորման այսօրվա ողջ անձնակազմը կարողացել է գլխավոր ռազմական տեսչության ստուգումների ընթացքում ոչ միայն հանձնել, այլ նաև շատ զորամասեր, 3 զորամաս լավ գնահատական են ստացել, որի համար ես իմ խորին երախտագիտությունն եմ հայտնում։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի սյունեցիներ, գորեսցիներ, այս տոնը մեր ժողովրդի տոնն է, այս տոնը ոչ միայն բանակի տոն է, մեր ժողովրդի տոնն է, որովհետև այսօրվա մեր բանակը օրստորե կատարելագործվելով ձեր հետ միասին պատրաստ է ցանկացած ժամանակ վերածվելու համաժողովրդային բանակի, որտեղ ժողովրդի հետ միասին են ապահովում երկրի անվտանգությունը, ետ մղելով ցանկացած ագրեսիա, իրենց մասնակցությունն ունենալով թե երկրի տնտեսության, թե երկրի ներքին արտաքին քաղաքականության իրականացման, կրթության եւ գիտության ներուժի օգտագործման զինված ուժերի նպատակով, եւ ամենակարևորը ժողովրդի գաղափարական եւ մատաղ սերնդի ռազմահայրենասիրական դաստիարակության համար։ Ես համոզված եմ, որ դեմ առ դեմ կանգնած այսօր հայոց զինվորն ու մեր ժողովրդի յուրաքանչյուր խավ, յուրաքանչյուր մասնիկ, մանավանդ այս փոքրիկները, երեխաները, մեր աշակերտները հպարտությամբ են լցված մեկը մյուսի նկատմամբ, մեկը, որ այսօր պատիվ ունի եւ որպես կենթանի սուր կանգնած է մեր հայրենիքի պաշտպանությանը, իսկ մյուսը, որ նայում է մեր զինվորներին եւ վստահում է մեր ցանկացած զինվորի, եւ ոգևորվելով նրանց հայրենասիրական ոգով, վաղը անկասկած նմանվելու է մեր այսօրվա հայոց զինվորին։
նմանվելու է իր հայրենասիրական վսեմ հատկանիշներով։ Եվ այսօր բավականին լուրջ միջոցառումներ ենք մենք իրականացնում բանակ հասարակություն կապի ամրապնդման ուղղությամբ, որի մեջ մեծ դերակատարություն ունի ռազմահայրենասիրական դաստիարակությունը։ Իմ սերնդակիցները, ովքեր ճակատագրի բերումով իրենց վրա են վերցրել մեր այս նորօրյա պատմության ընթացքում մեր հայրենիքի պաշտպանությունը, մեկը մեր հարց են տալիս. Արդյոք այսօր մատաղ սերունդը անհրաժեշտության դեպքում կարող է այնպես պայքարել, կանգնել մեր հայրենիքի պաշտպանությանը, ինչպես մեր սերնդակիցներն են։ Անկասկած, եթե աշխարհը գնում է դեպի զարգացում, Հայաստանը քայլ առ քայլ առաջընթաց է ապրում, մեր պատանիները, մեր երիտասարդները հանդիսանում են այն կուռ ամրուցքը, որոնք որ ապահովելու են հայ ժողովրդի արարումը, ազատ խաղաղ գործունեությունը, իրենց գիտելիքներով, իրենց հմտություններով, անկասկած հաստատական ձայնով և խոսքով ես պետք է ասեմ, որ նրանք ավելի լավ են կանգնելու մեր հայրենիքի զարգացման ուղու վրա, ավելի լավ են պաշտպանելու մեր հայրենիքը անհրաժեշտության դեպքում։ Միայն մնում է, որպեսզի մենք այսօր ապահովենք խաղաղ արարում մեր ժողովրդի համար, ապահովենք նրանց ռազմահայրենասիրական դաստիարակության համապատասխան մակարդակ։ Այսօր զինված ուժերը ժողովրդի հետ միասին անկասկած ամեն ինչ անում են, որպեսզի խաղաղություն ապահովեն, անկասկած ամեն ինչ անում են, որպեսզի մարտական հերթապահության իրականացմամբ, մեր մարտական կարողությունների զարգացմամբ, բանակի մարդունակության ապահովմամբ, թե պաշտպանական, թե անվտանգային և նաև թե կանխարգելիչ և զսպիչ միջոցառումներով ապահովել այսօրվա թեկուզ և փխրուն, բայց այնուամենայնիվ խաղաղ իրավիճակը։ Ես ուզում եմ մեր ժողովրդին վստահեցնել, որ Հայոց բանակը այսուհետ ամեն ինչ անելու է մարտական պատրաստականության ապահովման և նաև մեր ժողովրդի խաղաղության ապահովման գործում։ Ես ցանկանում եմ ևս մեկ պատվո առաքելություն իրականացնեմ, բանակային կորպուսի հրամանատարին հանձնեմ կորպուսի հրամանատարի ստանդարտը, որը խորհրդանիշ է բանակային զորամիավորման և նրա հրամանատարության պատվի պատասխանատվության։ Յուրաքանչյուր անցած մեր բոլոր հրամանատարների կատարած վաստակի, նրանց զորուգի շեր քրտնաջան գործունեության և ստանդարտի վրա նշված են բոլոր այն հրամանատարների անուն ազգանունները, որ այսօր այս ելույթների ընթացքում նշվեցին և նրանք այսօր էլ աստեղ են գտնվում։ Եվ իհարկե նոր հրամանատարի, այսօրվա հրամանատարի պարոն Փարվանյանի համար ի գնահատանք նախորդ աշխատանքի պատասխանատվության բարձրացման և մարտական պատրաստականության հետագա բանակային կորպուսի ապահովման համար։ Ես այդ առաքելությունը իրականացնում եմ նաև նրան հանձնելով անձնական մի զենք, որը կարծում եմ ևս մեկ անգամ կբարձրացնի մեր հրամանատարի մարտական պատրաստականությունը, նրա անձնական կարողությունները։ Զորահանդեսն ավարտվեց հանդիսավոր շքերթով, որից հետո բանակային կորպուսի զինվորները հանդես եկան ցուցադրական վարժանքով։ Զորահանդեսից հետո գորիսեցիները հնարավորություն ստացան ծանոթանալ կորպուսի առանձին զինատեսակներին։ Գալիք սեպտեմբերին Կապանի համար 2 ավագ դպրոցի աշակերտները նոր ուսումնական տարին կդիմավորեն նորակառույց դպրոցում։ Շենքը հիմնականում կառուցվել է և այժմ կատարվում են ներքին հարդարման աշխատանքներ։
Ներքին հարդարման աշխատանքներ անցնում դպրոցում եւ մարզադահլիճի ամրացման աշխատանքներ ավարտել ենք։ Հիմա նրա տանիքի կառուցման աշխատանքներն են կատարում։ Դպրոցի կառուցումը իրականացվում է Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարության քաղաքաշինության ծրագրերի իրականացման գրասենյակի պատվերով։ Շնորհարությունը վստահվել է մրցույթում հաղթած Սիսիանի նոր բակ նորոգշին ընկերությանը։ Սամսոն Մաթևոսյանը վստահեցրեց՝ շենքը ամուր է եւ սեսմակայուն։ Շենքի ամրությունը նախատեսած է 9 բալ երկաշարժի համար, ժամանակակից սեսմական նորմերով բոլորը ապահովում է եւ կառուցելը շատ ամուր ու որակի։ Դպրոցը կառուցվել է 600 աշակերտների համար եւ ապահովված է անհրաժեշտ պայմաններով։ Իհարկե կան նորություններ, որը չուներ նախկին շենքը։ Տարածքը ընդհանուր բարեկարգվելու ցանկապատվում է, դպրոց առանձնանում է մյուս քաղաքի կառույցներից եւ բնակիչների սեփական հողերից էլ։ Խաղահրապարակը կառուցել դպրոցի դիմաց արհեստական գորգածածկով եւ լինելով ասկուղի արհեստական գորգածածկով նույնպես։ Շնորհակալական ընկերության պայմանագիրը ավարտվում է հոկտեմբեր ամսին, սակայն վերջիններս մեկ անգամ եւս վստահեցրեցին, որ սեպտեմբերին դպրոցը պատրաստ կլինի։ Չորեքշաբթի Կապանի քաղաքապետ Աշոտ Հայրապետյանը հյուրընկալել էր Dandy Precious Metals Կապան ընկերության գլխավոր տնօրեն Հրաչ Ջաբրայանին։ Առանձնազրույցից հետո Հրաչ Ջաբրայանը քաղաքապետի ուղեկցությամբ եղավ այն աշխատասենյակներում, որտեղ տեղադրվել են իրենց ուղարկած համակարգիչները։ Dandy Կապանը քաղաքապետարանին 15 համակարգիչ է նվիրաբերել 3 միլիոն 360 000 դրամ արժողությամբ։ Ընկերությունն այսպիսով ցանկացել է, որ քաղաքապետարանը իր սուղ միջոցներով անհրաժեշտ համակարգիչները չգնի, իսկ տնտեսված գումարը ուղի բնապահպանական խնդիրների լուծմանը։ Երկուստեքը գոհ էին հանդիպումից եւ հավաստիացրեցին, որ առաջիկա համագործակցությունը ուղված կլինի միայն Կապանի բարգավաճմանը։ Մեր խնդրանքը, պարոն Ջաբրանը, ընդունեց տրամադրեց թվով 15 միավոր համակարգչային տեխնիկա, ինչի համար բնականաբար շնորհակալ ենք։ Մենք այսօր այցելեցինք, բոլոր բաժիններով անցանք եւ մեր աշխատակիցներն էլ հայտնեցին իրենց գունակությունը, իրենց կարծիքը։ Սա մեր համագործակցության բնականաբար առաջին, այսպես ասած, փորձը չէ եւ մենք միշտ էլ համագործակցել ենք։ Ընկերությունը միշտ էլ ականջալուր է եղել մեր խնդիրներին, փորձել է առաջնահերթության սկզբունքով մոտենալ եւ ընդառաջ գնալ ու հնարավորինս աջակցել մեզ։ Ես գնահատական չեմ փորձում տալ մեր համագործակցության, որտեղ բոլորի աչքի առաջ է, դա կարծում եմ առավել քան հաջող է եւ այդ առումով շատ-շատ անգամ շատ-շատ առիթներով մենք արտահայտվել ենք։ Այս առաջին անգամը չէր, որ մենք համագործակցում ենք միասին, ոչ էլ վերջինը կլինի։ Մենք միշտ համագործակցել ենք քաղաքապետարանի հետ, քաղաքապետի հետ եւ շարունակելու ենք։ Գիտեք, քաղաքապետարանի մտահոգությունը և քաղաքապետի փերը չպետք է միայն լա քաղաքապետի փերը եւ միայն քաղաքապետարանի փերը, պետք է լա ամբողջ համայնքի, ամբողջ ժողովրդի, մեր պատասխանատու մարդկանց փերը։ Եվ մենք պետք է պատրաստական մնանք միշտ կիսելու այդ մտահոգությունները։ Երբեմն հնարավորությունները սահմանափակեն, բայց գամքը միշտ այդտեղ է։ Ես ոնց որ ասել եմ, նորից կասեմ, մենք շատ քոհ ենք մեր քաղաքի աշխատանքներից, քաղաքապետի աշխատանքներից, քաղաքապետարանի աշխատանքներից։ Բարելավումը բոլորս տեսնում ենք քաղաքի մեջ, որ ինչքան բարելավում է գա մեր քաղաքին մեջ, եւ վստահ եմ, որ շարունակվելու է։ Եվ մենք ալ ոգևորվում ենք, եւ դրա համար մենք պատրաստական ենք աշխատակցելու, աշխատելու մեր քաղաքապետարանի հետ, քաղաքապետի հետ, եւ կշարունակենք համագործակցությունը անպայման։ Հրաչ Ջաբրայանը այցելեց նաև նախկին էլեկտրոն ճամբար, որտեղ այս ամբողջ ամիս իրենց հանգիստն են անցկացրել Կապանի համար 3/4 համալիրի սաները։ Ընկերության տնօրենը 1.5 միլիոն դրամի չափով գումար է հատկացրել երեխաների սննդի համար։ Ճամբարում ավելի շատ փող է ծախսում, քան թե մենք ունենք։ Պարոն Ջաբրայանին դիմել էի, որ ինչով կարող եք օգտակար լինենք մեզ։ Ինքը 1.5 միլիոն փող է հատկացրել եւ մենք կարողացել ենք այդ 1.5 միլիոնով ամբողջ համարը պահպաղակ եւ կարծավենիկներով երեխաներին մենակ այդքանն եմ հələ ասում, այմյուսները խաղալիքներով, նկարչական ինչ-որ բարագաներով բնակ
Ընդհանուր առմամբ պարոն Ջաբրայանը բավականին միշտ լուրջ մտածում է ունեցել մեր դպրոցի նկատմամբ եւ ընդհանրապես քաղաքի նկատմամբ ես տեսնում եմ եւ այսօր եկավ տեսնելու թե ոնց են երեխաները այստեղ ապրում, պայմաններին ծանոթացավ։ Իհարկե ինքը ասում է շատ լավ է, ես ասում եմ շատ լավ չի կարող լինել, բայց դե այս պայմաններ մենք կարողացանք միայն հլա դպրոցը վերանորոգել, սա էլ կամաց-կամաց երևի թե առողջությունների կարողանանք երևի թե ես էլ անենք։ Այդ դրանով էլ պայմանավորված պարոն Ջաբրայանի մուտքը մեր ճամբար խոստացավոր էլի կգա, ինչ որ կարիք ունենք ինքը կորանդակի։ 57 երեխա է հանգստանում ճամբարում։ Ռիտա Դավթյանի խոսքով ավելին այստեղ չեն կարող տեղավորել։ Գուցե առաջիկայում բարեկարգեն տարածքը, այդ ժամանակ արդեն կկարողանան շատացնել երեխաների թիվը։ Սյունիքի մարզը ամենաուշը 2 տարի հետո կունենա արդիականացված բժշկական 4 կենտրոն։ Մեղրիի տարածաշրջանային բժշկական կենտրոնի նոր շենքի կառուցման և Կապանի բժշկական կենտրոնի հիմնանորոգման աշխատանքներն ընթացքի մեջ են։ Առաջիկայում նախատեսվում է արդիականացնել նաև Սիսիանի բժշկական կենտրոնը, իսկ վերակառուցված, հիմնանորոգված ու վերազինված Քաջարանի բժշկական կենտրոնը բացվեց դեռ նախորդ տարվա սեպտեմբերին։ Հինգշաբթի մեր նկարահանող խումբն այցելեց Կապանի բժշկական կենտրոնի շին հրապարակ և ծանոթացավ աշխատանքների ընթացքին։ Այս պահին ասենք տեղադրում ենք MDF-ի դռներ, կաֆել մետլախ, այդ աշխատանքներն արվում, շպակլովկա է արվում, նորմալ ընթանուր ասենք առմամբ, գործը շատ նորմալ ընթանում։ Աշխատանքներն ընթանում են բնական անհունով եւ առանց խոչընդոտների, ասում է աշխատանքային խմբի ղեկավար Հակոբ Բադալյանը։ Դժվարություններ իհարկե լինում են, բայց համապատասխան մասնագետների միջնորդությամբ ամեն ինչ իր տեղն է ընկնում։ Դժվարություններ կան, շատ մեծ աշխատանքներ կատարվեցին։ Ընդհանուր ասենք, այս թերապևտիկ շենքը լինելու է ալիկաբոնդ։ Դեռ էլ ասենք գույն է, բան ասենք, բաներ կա, որ վերջնական չեն ասել մեզ ինչ ոնց է։ Այս շենքը ուղղակի ասենք մաքրվելու է, իր տեսքը մնալու է, բայց ասենք շուշաթղթվելու է, մաքրվելու է, իր այն առաջվա տեսքն է գալու։ Այս երկու շենքերը կպահպանեն իրենց ճարտարապետական տեսքը, միայն կնորացվեն, իսկ դրանք իրար կապող միջանցքը կլրացնի համալիրի տեսքը։ Նախնական ծրագրով միջանցքն ամբողջությամբ ապակե պատ կլինի։ Նախագծով նախատեսված է նաև լոկալ ջեռուցման համակարգ, իսկ դիահերձարանի մասին առայժմ խոսք չկա։ Աշխեկը վստահեցրեց, որ նախատեսված ժամկետում կավարտեն շինարարությունը։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գործունեությունը միշտ էլ հանրության ուշադրության կենտրոնում է եղել։ Արդյունաբերական հսկան ոչ միայն առաջիններից է հարկատուների ցուցակում, այլ նաև ապահովում է մեծ թվով աշխատատեղ ու իրականացնում խոշոր սոցիալական ծրագրեր։ Հունիսի 24-ին Երևանում կայացել է ընկերության տարեկան ժողովը, որտեղ իթիվս այլ հարցերի քննարկվել է նաև կոմբինատի կառավարման հարցը։ Այսօր ընկերության գլխավոր տնօրեն Մաքսիմ Հակոբյանը հրավիրել է խորհրդակցություն և ժողովի արդյունքում տեղի ունեցած կառուցվածքային փոփոխությունների վերաբերյալ հայտնել իր աշխատակիցներին։ Մի քանի օր առաջ, հունիսի 24-ին Երևանում կայացավ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բաժնետերերի տարեկան ժողովը, որը այն հարցերի հետ քննարկեց նաև այսօրի դրամատության կառավարման կառուցվածքային փոփոխության հարցը։ Այսինքն ինչ է դա նշանակում, նախկինում դրամատության ղեկավարում ու կառավարումը կատարում է երկաշխատային համակարգով, բաժնետերերի ժողով և գործադիր նորմ, գլխավոր տնօրենը, գլխավոր տնօրենը միասնյա ղեկավարում է դրամատությունը, ժողովին տարբեր որոշումներ իրականացումը և իր լիազորությունների ծախանումը։ Այժմ հիմնանորմը կատարվում է երաշխիքի համակարգով, բաժնետերերի ժողով, ժողովն և կառավարման համակարգը ձեռնարկության խորհուրդ, այնուհետև գործադիր մարմին
եւ ողջակի դարձությունների վերապահումով եւ վերևից եւ ներքևից խորհուրդ։ Այդ նույն ժողովում որոշվեց խորհրդի նախագահ առաջադրել ինձ ապագա մաքսիմում։ Բնականաբար, քանի որ օրենքը չի կունենում հավատալել երկու պաշտոնները, գործադիր մարմնի և խորհրդի նախագահի, ես պետք է իմ պաշտոնից ավարտվեմ։ Ես դիմում եմ դրել արդեն։ Ես մեկից բայց ես պատահել չեմ։ Խորհրդի նախագահը պաշտպանության միասն է։ Ուղղակի առիթով գործելով ես ուզում եմ շնորհակալություն մեր համատեղ աշխատանքի համար, ինձ համար դա բարելի կարգավածն է բարի է, այս ձեռնարկությունը շատերի համար մի քիչ ավելի պակաս և այդ 42 տարիներին ամենանդեպս այստեղ նստած բոլորի միասին ենք աշխատել։ Ուզում եմ բոլորին իմ երախտագիտությունն ու խորհրդի շնորհակալությունը հայտնել, որ մենք միասին բազմակի ծրագրեր խնդիրները իրականացնենք։ Եվ միայն ժամանակ ասել, որ ես դեռ կշարունակեմ ձեր աշխատելու իմ հնարավորությունների չափով օգտակար լինելու այս ձեռնարկությանը։ Սա Մաքսիմ Հակոբյանի որպես գլխավոր տնօրեն վերջին աշխատանքային խորհրդակցություններ։ Այսուհետ նա կնախագահի ձեռնարկության նորաստեղծ խորհուրդը։ Եվ քանի որ նրա ղեկավարության օրոք Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատը միայն զարգացում է ապրել, ապա կարող ենք վստահաբար ասել, որ հենց նա է ձեռնարկության խորհրդի նախագահի արժանի թեկնածու։ Իսկ ընկերության հաջողությունների ու ձեռքբերումների մասին Մաքսիմ Հակոբյանը հաշվետվություններ ներկայացնում յուրաքանչյուր տարեվերջյան խորհրդակցության ժամանակ, վերջինը 2013 թվականի դեկտեմբերին էր։ Արդեն 16 տարի է ես աշխատում եմ գլխավոր տնօրեն։ Ավելի քան 4 տարի եմ աշխատել գլխավոր ինժեներ։ Ընդհանուր աշխատանքային կենսագրությունս 42 տարի է, որից կեսը մոտ 21-ը, եթե գումարում եմ ամիսները վանել, դառնա 50% աշխատել եմ գլխավոր ինժեներ և տնօրեն, այսինքն լուրջ պատասխանատու եմ ես, թե այլ մարդկանց հարցեր, ում հետ մենք աշխատում ենք, ոչ միայն կոմբինատի, այլ նաև կոմբինատից դուրս մարդկանց, ովքեր որ իրենց ճակատագիրը ինչ-որ չափով կապել է Զանգեզուրի բանձամոլիբդենային կոմբինատի հետ։ Դրա համար մի երկու թե եմ ասելու համեմատության համար, որ ինքներդ իմանաք ու ինքներդ էլ դուք որոշեք գնահատակ ամբակ, դա շատ կարևոր է ես դումա։ Ցանկացած քաղաքացի, ցանկացած մարդ, եթե մի փոքր պատասխանատվություն ունի և ինչ-որ մի պաշտոն ունի, որոշակի բերի ինչ-որ իրա սահմանների, իրա անվտանգության մեջ, կարծում եմ պարտավոր է հաշվետու լինել, գոնե եթե ոչ ուրիշի, ապա այն մարդկանց արջեր, որքեր որ որոշակիրը իրանց ճակատագիրը կապում են այդ կոլեկտիվի կամ այդ մարդու հետ։ Ես տնօրենի պատասխանատվությունները սկսել եմ կատարել 1997 թվականի նոյեմբեր ամսից։ Մեր նախկին տնօրենը, մեր լավագույն ընկերը Խարբաց Ռամանջ Մամունչը այն ժամանակ գնաց շտաբի պետ, նրանց հետո կարելի ասել չէ, ու ինձը ասել է, որ արի իր կաբինետում նստի, տնօրենի պարտականությունները դու պետք է կատարես, վաղով կլնի տնօրենը, մինչև որոշելը դա կարևոր չէ, բայց հիմա դու պետք է անես։ Եվ ես այդ օրվանից, այսինքն 97 թվականի նոյեմբերից սկսած գործը արելը։ Եվ համեմատություն եմ անում 97 թվականի հետ,
Ուրեմն հանկարծ ամուտը եղել է 3,800,000, 820,000 բոմբա։ Մենք հասցրել ենք միասին ձեզ հետ, բոլորի հետ միասին, և այն մարդկանց հետ, ովքերով կրկնում են Հայաստանի տարբեր ուրիշ ձեռնարկություններով են աշխատում, նրանք հետ, երբ ինչու՞ չէ նաև արտասահմանում հետ կամ կազմակերպություններ, մարդիկ ովքերով իսկապես այս գործին մեծ օգնություն ու ներդրում են ունեցել։ Ուրեմն մենք հասցրել ենք 19,470,000 13 թվականը։ Ուրեմն մի երկու օր ամնացեք թվերը, կարելի ասել 100%-ով։ Մակաբացման աշխատանքները 309 եղել, այսինքն դրա աճը, ծավ աճը 510% է եղել մանի հանկարծ հանույթի, այսինքն 5 անգամ ավելացել է։ Մակաբացման աշխատանքները 209,000 դարել է 4,521,000, 2,194%-ով աճ ենք ունեցել, կամ 21 անգամ։ Այսինքն դա շատ կարևոր է, այս ժամանակներում մենք բավականի տարիներ մակաբացման աշխատանքներ չէինք անում, մասնագետները հատկապես շատ լավ գիտեն, որ այդ դեպքում նույնիսկ կարելի էր ծննդավայրը կորցնել, հավերժ կորցնել, այլևս չունենալ, եթե մի քիչ էլ շարունակներ, ծախսեր ենք հետագայում կմեծանալ, վիճակ կստեղծվեր, որ արդեն իմաստ չէ ունենա էֆեկտիվությունը, շատ մեծ գումարներ կպահանջվեր, որպեսզի բերել հանքը նոր դարմիկից մասնագիտականը չեն ուզում շատ ծանրաբեռնելու դա։ Դա մենք շատ լավ հասկացանք և բերեցինք, դա ճշտեցինք։ Հիմա Փառքն Աստծո մենք ասել ենք շատ լավ մակարդակի, որ մեզ հնարավորություն է տալիս ամեն ձևով ազատ աշխատելու։ Մոլիբդեն է խտանույթի թողարկում, ունեցել ենք 3,262, հասցրել ենք 11,283-ի, 346 անգամ տոկոսով ավելացրել ենք, ուրեմն բղնձի խտանույթին է, սա ավելի շատ, 34,856 ա եղել, հիմա 135,000 և սա և այո, այդ տոկոսներն է, որ հաշվեն, սա շատ ավելի մեծ թիվա, ուրեմն և բացի դա է, որ մենք հաշվենք, որ ես մի քիչ հետո կասեմ, լավ, 14 թվականին ինչ եք ունենալու, սա շատ ավելի բարձր թիվա դառնում, շատ ավելի, ասենք չէ, որ 387%, դա բարձր թիվա։ Ուրեմն ապրանքային արտադրանքը մենք 11 միլիոնից հասցրել ենք իրականում 1 միլիոն, այսինքն 2,557%-ով աճ ենք ունեցել, 2,557%։ Աշխատողների թվականակը ունեցել ենք 1,954, հիմա ունենք 3,260, այսինքն 167%-ով, այսինքն կրկնակի, եթե 94 թվականն 1,669 էր, կարող ենք ասել այսօր 3,298, ուրեմն հաշվեք, կրկնակի մենք աճ ենք ունեցել։ Միջին աշխատավարձը շատ կարևոր ցուցանիշ, որ մեր ամբողջ պայքարը դա է եղել, 46,453-ից հասցրել ենք 407,000 կրոն, միջին աշխատավարձը մեր կազմում է այդքան, որ ես ձեզ պետք է անկեղծ ասեմ, արևմտյան ստանդարտների մեջ ամտում, կարելի ասել, ավելին հաշվի առնելով բազմաթիվ ուրիշ ֆակտորներ էր, և այսօր նույնիսկ մեր միջին աշխատավարձը մեր մարզի կտրվածքով այնպիսի դեր և նշանակություն ունի, որ մեր մարզը մի փոքր ինֆորմացիա կա, եթե թվերի որոշակի ես անճշտություն թույլ տամ, ինձ կներեք, ուղղակի հիշողությունս կարողանամի, մեր միջին աշխատավարձը մարզի 243 էր, թե ինչքան, ոտի տղաները ստեղ ավելի ճիշկերի թե հիշում են հուշեն, իսկ Հանապետյան ամենաբարձրը եղել է 150 մոտ է, ես ասեմ ես, այսինքն մոտ մեկ քանի անգամ մեր մարզի, իսկ կոմբինատին է 2.5 անգամ բարձրա միջին հանրապետականից, սրանք ու
Ես բոլոր հաջողությունները նաև հիմնականում ձեր կաբերվել ներդրումների շնորհիվ։ Մենք ունեցել ենք 490 միլիոն զուտ դոլար, զուտ արտադրության մեջ ներդրում ենք արել 490 միլիոն դոլար։ Եվ ընդհանուրը 626, բայց թիմի վրա կասկածում եմ, ստեղ չի մտնում մեկ մասնավորեցումից հետո երկու ուղղության պետական բյուջեին գումարներ ենք հատկացրել, մեր շահույթը բաժնետերերին չեք տվել, դա մեր առաջարկությամբ տվել ենք բյուջեին պետությանը և ընդեմ 12% մենք տվել ենք բոնուս պետությանը այդ ձեռնարկության բանի համար, որ տվել են, մասնավորեցրել են այդ կոլեկտիվին, ասենք այդ ընկերությանը, որը միասին կազմել է ավելի քան 70 միլիոն դոլար, որը իմ կարծիքով ստե չի մտնում։ 17 թվականի ամենա մեր գլխավոր հաջողությունը մի քանի ուղղությամբ ավել, որ նախ կարողացել ենք 13 թվականին 40% մեր աշխատողների աշխատավարձը բարձրացնել։ Դե բոլորդ ներկա է, գիտեք, դե չէ, մենք ունեցել ենք առանձին օղակներում 100%, մենք 13 թվականին շատ ծանր, դժվար պահ էր մեզ համար, ինչ տեսակետից մենք ստիպված բնականա լինելով ես երկրի նաև կարևորագույն ձեռնարկություններից մեկը, տնտեսական սուբյեկտներից մեկը, բնական է մեզ համար նաև շատ կարևոր էր երկրի բյուջեի կատարման ընթացքը, մենք բավականին լուրջ վճարումներ ենք արել, կարծում եմ դարձյալ մենք էլի առաջի հարկատուն կլնենք, եթե ոչ, ապա ամենաբան դեպքում երկրորդը, ինձ թվում առաջինը կլնենք, մոտ 40 միլիարդի մի քիչ պակաս, եթե կարողանանք 40 միլիարդ մենք տայինք, ցավոք սրտի չկարողացանք ինչ պակաս ենք տվել, էլի առաջին հարկատուն կլնենք, եթե դա լուրջ թիվ է, 40 միլիարդ դրամ, դա բավականին լուրջ թիվ է, որը որ մի ձեռնարկության համար այսպիսի, ու դա բավականին բանա, մենք դրանից բացի, որ կարողացել եք այդ ծանրտատեսական տարին, այսօր ես արդեն ստեգալուց առաջ տեղականներին, իմ կոլեգաներին երբ որ հարցերի տալիս, թե արդյոք մենք ունենք մի բան, որ թողնում ենք մնա մյուս տարվա համար, չէ, չենք ունեցել, ինչ որ նախատեսել եք, նույնիսկ ավելին մի բան էլ կարողա ինչ որ ուղղություններով առաջ է կանցել, երբ ստեղ ամենակարևորը, որ 13 թվականին մենք լավ նախադրյալներ ենք ստեղծել, ուրեմն շատ կարևոր խնդիր ունենք, ունենք ընդհանրապես համազգային խնդիր եմ ես տարում, իսկ որ մենք ծավալներ ավելացնենք, բնականա ծավալների հաշվին ավելացնենք շահույթ, ծավալների հաշվին ավելացնենք ուրիշ հարկատեսակների աճը, որպեսզի մենք կարողանանք և մարդկանց աշխատավարձները բարձրացնենք, և աշխատողների թվաքանակ ավելացնենք, և ինչու՞ չէ, բյուջեի այդ վճարելիքներն ու մնացած բաները, որ կարողանանք անենք։ Դա մոտավորապես ես մեր նոր աղացի տեղադրման հետ կապված, գործընթացը շատ լավ գնում է, ամեն ինչը իրավունով, մենք հավանաբար տարվա երկրորդ կեսին դրա շահագործումը կունենանք, այդ շահագործման կհանձնենք, և նաև դրա հետ կապված ջրի խնդիր, բոլորը երևի տեղակ է, որ ջրի խնդիր ալնում միշտ, ասենքը մեր այդ խողովակաշարի հարցը փորձեք լուծել, իմ գիտելիքներն ու փորձն էլ ինձ թույլ կտան և իրավունք կտան ասելու, որ ընդհանուր առումով մեր վերջին 20 տարիների աշխատանքը ոչ թե գերազանց, այլ գերազանց այլական հատը։ Ես սա բոլորից հաջողություններն է, ես սա բոլորի ձեռքբերումներն է, ես սա բոլորի աշխատանքի արդյունքն է։
Հուլիսի 1-ից Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը կղեկավարի նոր գլխավոր տնօրենը։ Նա աշխատակազմին կներկայանա հունիսի 30-ին իր աշխատախմբով։ Հուսանք ընկերության գործունեությունը կշարունակի նպաստել մարզի, ինչու ոչ նաև երկրի տնտեսության զարգացմանը։